Բարև ձեզ սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ վաղը հավաքանու հերթական նիստ է հրավիրված Երևանի քաղաքում, որտեղ Մայրահայաստան խմբակցության ներկայացրած նախագիծն է քննարկվելու, այդ նախագծի տակ կա 17,000 Երևանում ընտրության իրավունք ունեցող քաղաքացիների ստորագրություն, 840,000 ընտրողից 1%-ի ստորագրություններ հարկավոր, որպեսզի այդ մեր նախագիծը տրանսպորտի դեմ թանկացման մտնի օրակարգ, ավականու եւ մենք 8,000 ստորագրությունների փոխարեն հավաքել ենք 17,000 ստորագրություններ, վաղ այդ տրանսպորտի թանկացման դեմ նախագիծը կմտնի օրակարգ եւ մեր քաղաքացիները իրենց ստորագրություններով 17,000 ստորագրություններով վաղ ավականու նիստի ժամանակ քննարկվի Մայրահայաստան խմբակցության ներկայացրած նախագիծը, որով տրանսպորտը պետք է մնա 100 դրամ, ավտոբուսը պետք է մնա 100 դրամ, տրոլեյբուսը պետք է մնա 50 դրամ, իսկ մետրոն 100 դրամ։ Մայրահայաստանի նախագիծը վաղը կմտնի, քաղաքացիները շարունակում են բոյկոտել։ Գնացեք մեջտեղից նստեք, երեխեք։ Քաղաքացիները շարունակում են բոյկոտել, շարունակում են չվճարել եւ սիրելի հայրենակիցներ, տեղեկացնեմ, վաղը առավոտյան ժամը 10-ին առավոտյան Մայրահայաստան խմբակցության նախագիծն է քննարկվելու Երևանի ավականում, որտեղ որ մենք ներկայացրել ենք նախագիծ ձեր ստորագրություններով 17,000 ստորագրություններ, որ պետք է մնա տրանսպորտը 100 դրամ, իսկ տրոլեյբուսը 50 դրամ, ավտոբուսը 100 դրամ, տրոլեյբուսը 50 դրամ, մետրոն 100 դրամ։ Տեսնենք ՔՊ-ն եւ Հանրապետությունը ու իրար կցված կուսակցությունները ինչ հիմնավորում են բերելու, որ մերժեն, նորից դեմ գնան ձեզ։ Հիմա իրանք հասկացել են, որ բոյկոտը մեծ մասշտաբների է հասել, մարդիկ չեն վճարում, չբարեփոխված տրանսպորտի համար չեն վճարում եւ ստիպված ուզում են նոր օրենք փոխեն, ազգային ժողով տանեն, դեռ դրան երկար ժամանակ կտևի, տանեն ազգային ժողով, նոր օրենք փոխեն, որ այս բոյկոտող մեր քաղաքացիներն, ովքեր չեն համակերպում, ովքեր չեն լռում, ովքեր չեն հանդուրժում եւ կներեք, ովքեր չեն թողում, որ իրանց հիմարի տեղ դնեն, իրանց վճարած հարկերով ու турքերով քաղաքային ոչ լեգիտիմ 9%-անոց իշխանությունները իրենց հաճույքները վայելեն, այդ մարդկանց գլխին մահակ են ստեղծում, որ կարողանան չվճարող քաղաքացիներին իրենց սահմանադրական իրավունքը պահպանելու առումով իրենց չթողնելով որ թալանեն, այդ մարդկանց սկսեն տուգանել։ Այդ օրենքին դեռ երկար կա, այդ օրենքը դեռ պետք է գնա ազգային ժողով, պետք է ընդունվի ազգային ժողովում, նոր սկսի գործել, այնպես որ սխալ տեղեկություններ են տարածում, որ արդեն քաղաքացիներին տուգանում են, ոչ ոք քաղաքացիներին չի տուգանում, նրանք հասկացան, որ ավտոբուսի վարորդների վրա չկարողանալով, որ վարորդները քաղաքացիների հետ իրար հետ կոնֆլիկտի մեջ ընկնեն, քաղաքացիներին ստիպեն վճարել չկարողացան վարորդները, քաղաքապետարանի աշխատակիցները չկարողացան, հիմա արդեն նոր մահակ են ուզում ստեղծեն, դեռ մի 2 ամիս կտևի այդ միջև օրենքը գնա ազգային ժողով, այնպես որ շարունակեք բոյկոտել, ոչ ոք չի կարողանալու ձեզ հիմա ինչ որ բոյկոտի շրջանակներում ձեզ տուգանել նման բան չկա, այո, նրանք այդ օրենքը մշակել են եւ ուզում են տանեն ազգային ժողով 15,000 դրամով տուգանեն մեր քաղաքացիներին, հիմա մենք նորից էլի կանգառներում իրազեկում ենք, որ չմուծեն, չվճարեն, որ որոշ մարդիկ միլիարդավոր դրամներ անիֆի գումարները չվատնեն, 20 միլիարդից ավել գումար են վատնե, են որ ասում են գումար չլինի տրոլեյբուսներ չեն կարող առնել, գումար չլինի մանկապարտեզներ չեն սարքել, չեն կարող վերանորոգել, անիֆի միլիարդավոր դրամները թող չվատնեին, իրենց շրջագայության համար միլիարդավոր դրամներ չվատնեին, իրենց նոր էլեկտրական մեքենաներ գնելու համար նորից ձեր գումարները չվատնեին, այդ ժամանակ տրանսպորտը կմնար։ Վաղը ավականու հերթական նիստի ժամանակ
մեր նախագիծը քննարկվելու է, խնդրում եմ ուշադրությունն դարձրեք, տեսեք ով է դեմ գնում ձեզ, որ խմբակցություններն են դեմ գնում, ովքեր են դեմ քվեարկում այդ նախագծին, որ տրանսպորտը մնա 100 դրամ, տրոլեյբուսը 50, իսկ մետրոն 100 դրամ։ Ժողովուրդ նստեք, մի վճարեք, մինչև վաղը նորից հետ կվերադառնանք։ Սիրելի քաղաքացիներ, հիշեցնեմ, վաղ առավոտյան ժամը 10-ին Մայր Հայաստան խմբակցության ներկայացրած նախագիծ են քննարկելու 17,000 ստորագրություններով ու խնդրում եմ ուշադրություն կդարձնեք, ովքեր են դեմ լինելու, որ տրանսպորտի գները չթանկանա։ Ես ձեզ կարող եմ հուշել ՔՊ խմբակցությունը, Հանրապետություն խմբակցությունը, իրենց ավականիներով դեմ են գնալու ձեզ ու թանկացնեն, իրենք արդեն թանկացնելու քավոր եւ քավոր սանիկներն են, չէ՞։ Երևան քաղաքի ոչ լեգիտիմ իշխանությունները կցորդ կուսակցության հետ ցանկություն են հայտնում նորից դեմ գնալ, վաղը դա կտեսնեք։ Նրանք պատրաստվում են նորից մերժել այդ նախագիծը, թանկացնել տրանսպորտը։ Միայն տրանսպորտը չի, աղբահանություն, գույքահար, միլիարդավոր դրամների գումարներ են հավաքում եւ ոչնչով չեն օգնում քաղաքացիներին։ Անգարի վիճակը նայեք։ Ու այս մարդիկ թանկացնում են այս տրանսպորտը, չբարեփոխված, որ մարդիկ մեր քաղաքացիները կանգնեցին, իրենց շեկավ իրենց համարի ավտոբուսը, թողեցին գնացին։ Սիրելի քաղաքացիներ, մի լռեք, մի հանդուրժեք, հերիք եղավ այս ոչ լեգիտիմ ձեզնից քվեջ ստացած իշխանությունները ինչ ցանկություններ ունենան, հենց որ ասում են զորբայությամբ առաջ տանեն։ Զորբայությամբ թող առաջ տանեն, վաղ առավոտյան եւս մեկ անգամ կտեսնենք, եթե նրանք կմերժեն այդ նախագիծը, որ տրանսպորտը մնա նույն սակագնին, ուրեմն մենք էլ մեթոդներ ունենք, հանգիստ եղեք, այս հարցը միջև հանրաքվեի գնալու է։ Պետք է Երևան քաղաքի բնակչությունը որոշի իր համար տրանսպորտը թանկանալու է, թե ոչ։ Ոչ ոք իրավունք չունի ձեր տեղը որոշումներ կայացնելու։ Ոչ դուք նրանք ձայն եք տվել, նրանք հավաքել են չնչին ձայներ, ոչ լեգիտիմ, իշխանություն են ստիպելով, զորբայությամբ, շանտաժով չեն կարողանալու տրանսպորտը թանկացնեն, գույքահարկը թանկացնեն, աղբանության վճարը թանկացնեն ու այսպես շարունակ, հա։ Նորից կրկնեմ, հիշեցնեմ ՔՊ-ին եւ Հանրապետություն խմբակցություններին, եթե դուք ասում եք, որ չթանկացնելով տրանսպորտը չեն կարողանալու գնել նոր տրոլեյբուսներ, մանկապարտեզ կամ ասֆալտապատում անենք, բարձրաձայն ասում եմ, ուրա անիֆի միլիարդավոր դրամները, ուրա վատնած գումարները, ուրա ձեր շրջագայության համար $20,000 ծախսած ծախսերը, քաղաքացիների գրպանից, քաղաքացիների տուրքերից, վճարներից, ամեն բանից հավաքագրումները դուք վատնում եք ձեր սեփական հաճույքների վրա։ Անիֆի միլիարդավոր դրամները ուր է, ամեն անգամ հիշացնելու ենք։ Տրանսպորտը չպետք է թանկանա, քաղաքացիների ի վիճակի չեն, սոցիալական վիճակը քաղաքացիների այնպեսի չի, որ կարողանան վճարել։ Այս մարդիկ 17,000 միայն Երևան քաղաքում ընտրություն ունեցող իրավունքներից 17,000 մարդ ստորագրել է, որ նախագիծը վաղը քննարկվելու է։ Ու թող բոլորը մեր երևանցիները, քաղաքացիները, հայրենակիցները տեսնեն ոնց է ՔՊ-ն ու Հանրապետությունը դեմ գնալու ձեզ։ Նստեք, հանգիստ այդտեղից է նստեք։ Մի վճարեք, մինչև վաղվա նախագծով 100 դրամ չդառնա։
Սիրելի երևանցիներ, խնդրեմ վաղը անպայման ուշադրությամբ հետևեք ավականունիստին եւ վերջնական արդեն ձեզ պարզ կլինի, թե ովքեր են նորից դեմ գնալու ձեզ, նորից չեն քվեարկելու ու չեն թողնելու, որ տրանսպորտը մնա նույն սակագնին։ Վախենալով 300-ը դարձրեցին 150 դրամ, հիմա նորից արդեն հասկանում են, որ բոյկոտը մեջ թափ է հավաքել, մեծ մասշտաբների, ուզում են օրենք փոխեն, դեռ մեկ-երկու ամիս կտևի այդ օրենքը, տանեն ազգային ժողով, որ մահակ ստեղծեն տուգանքի եւ տուգանվելու մատերիալ դարձնելու, թող փորձեն, մենք ամեն բանի պատրաստ ենք, հետ նահանջ չի լինելու, իրանք շատ լավ հասկացել են, որ մարդիկ մերժում են իրենց թանկացումները, դրա համար հիմա մարդիկ ուզում են արդեն օրենքով ձեր վճարած հարկերից, տուրքերից նոր աշխատողներ ընդունեն աշխատանքի հսկիչների անվան տակ, դուք տուգանք, դուք վճարներ կմուծեք, գույքահար, աղբահանության վճարներ, տարբեր տեսակի տուրքեր կվճարեք, իրանք ձեր գումարը կհավաքեն, ձեր գումարով մարդիկ կվարձեն, որ ձեզ արդեն տրանսպորտի համար բոյկոտելու համար ձեզ նստեք ու մի վճարեք, մինչև վաղվա նիստում հետ չվերադարձնեն։ Հիշեցնեմ ձեզ, որ քաղաքացիներ ջան, բոյկոտը այն մասշտաբի է հասել, որ այս մարդիկ հասկացել են, որ չի լինում, ոչ վարորդների միջոցով կարողացան ազդել քաղաքացիների վրա, ոչ քաղաքապետարանի, թաղապետարանի աշխատողներով, հիմա արդեն մտածում են այդ օրենքը ընդունեն։ Ժողովուրդ ջան, ով ձեզ կասի այդ օրենքը գործում է, նման բան գոյություն չունի։ Այդ օրենքը գործելու համար դեռ պետք է ազգային ժողով անցնի, ազգային ժողովը հավանություն տա, գա նոր Երևանի քաղաքապետարան, նման բաներ, դեռ երկար ժամանակ դուք մինչ այդ շարունակեք բոյկոտել, անվճար երթևեկել, իսկ վաղը առավոտյան կտեսնենք նիստի ժամանակ, թե ովքեր են դեմ քվեարկելու Մայրաստան բերած նախագծին, որի տակ կա երևանցու 17000 ստորագրություն։ Ժողովուրդ նստեք եւ անվճար երթևեկեք, մինչեւ վաղվա նիստում քննարկվի այդ նախագիծը։ Ասեք թող բացեն, էլի։ Մի հատ բացեք դուռը։ Մի րոպե էլ կբացեք դուռը։ Այո։ Այսինքն ինչին եք սպասում, ինչի չեք բացում մեջտեղի դուռը։ Գնացեք նստեք։ Դուք էլ ապրեք։ Կան վարորդներ, որոնք լավ հլը չեն հասկանում, որ պետքա հետևի դուռը բացել։ Մի քանի վարորդ դեռ ենթարկվում է այդ ապօրինի որոշումներին։ Հիմա նորից դիմում եմ սիրելի քաղաքացիներ, որ վարորդները հենց այս օրինակով հետևի դուռը չբացեցին ավտոբուսի, որ մեր քաղաքացիները ստիպված դիմացով նստեն, ստիպված այնպես անևորմուծեն, տեղեկացրեք, մեզ տեղեկացրեք, 24 ժամյա ռեժիմում բոլոր ավականիները հասանելի են։ Նման վարորդների բոլորին տեղեկացրեք ու ավտոբուս ՊԲ-ի տնօրինությանը, լավ դուք ոնց բացատրենք ձեզ, որ ապօրինի հրահանգներ քիչ տվեք, արգիշտի 1-ից ստացող այդ հրահանգները դուք մի փոխանցեք վարորդներին։ Սիրելի ժողովուրդ, շարունակեք։ Ոչ մի տուգանք չկա, այդ տուգանքին հասնելու դեռ երկար ժամանակ կա, ոչ մի տուգանք էլ չկա, մինչև ազգային ժողովը չտանեն, չընդունեն, այս ԿՊ-ն ու հանրապետությունը քույրիկ կուսակցություններ իրար հետ ոչ մի բանը չեն կարողանալու անել։ Այս մարդիկ եկել են ձեզ տուգանելու եւ տուգանքի մատերիալ դարձնելու համար։ Ամեն անգամ հիշեցնելու եմ ուրա անիֆի միլիարդավոր դրամները։ Պատասխանեք մարդկանց։ Սիրելի ժողովուրդ, հետ նահանջ չկա եւ շարունակվելու է ամենօրյա ռեժիմով մարդկանց իրազեկել։ Վաղը եթե մերժեցին այդ նախագիծը, դրա մենք ուրիշ ժողովուրդ ջան, նստեք ու մի վճարեք, մինչև վաղվա նիստը չկայանա։ Վաղ առավոտյան ժամը 10-ին լինելու է Երևանի ավականու հերթական նիստը, որտեղ քննարկվելու է նախագիծ, որ 17000 ստորագրությունով երևանցիների պետք է տրանսպորտը մնա ավտոբուսը 100 դրամ, տրոլեյբուսը 50 դրամ, իսկ մետրոն
100 դրամ։ Թող փորձեն երևանցիների աչքի առաջ կտեսնենք ով է դեմ քվեարկելու, ովքեր են դեմ գնալու քաղաքացիներին, այդ ժամանակ ամեն բան պարզ կլինի։ Քաղաքացիները լավ տեղյակ են, շարունակում են չտրվել ու սիրելի քաղաքացիներ մի լռեք, մի հանդուրժեք, կարմիր գծերի ժամանակ հանդուրժեցիք, լռեցիք, հիմա բերեցին տրանսպորտի նախագիծը թանկացման ՔՊ-ն եւ Հանրապետությունը, բայց այս անգամ 300 դրամ էին ուզում թանկացնել միանգամից, մեր բոլորիս ձեր աջակցությամբ, մեր համախմբվածության արդյունքում վախեցան, դարձրեցին 150 դրամ, 150 դրամն էլ է թալանի, իրենց ասած թալանվելու միջոց, որովհետև Երևան ունի շատ մեծ բյուջե, Երևանում անիմաստ ծախսեր, որ չանեն, որ մեկ տեղը ասֆալտապատման 3-4 անգամ չքանդեն անեն, այսօր մեր քաղաքացիներից ահազանգ ենք ստացել, որ ասֆալտ փոսալցման աշխատանքներ է կատարվում, փոքր շատ 1 սանտիմետր այսպես ասած փոսալցման աշխատանքները մաքրելու պարագայում ոչ բիտում կա, ոչ մի բան, բերում են այս մի անգամից ասֆալտը լցնում, թողում գնում են։ Հերթական անկախատեսելի անձրևների հետևանքով այդ նույն փոսալցման աշխատանքները նորից են կատարվելու։ Այս մարդիկ մսխելու մաստեր կլասներ են։ Քաղաքացիներին տուգանվելու, քաղաքացիներից գումար շատ հավաքելու, որ իրենց այն ժամանակ չտեսած բարիքներից հիմա սկսեն արագ օգտվելու, որովհետև շատ քիչ ժամանակ է մնացել ՔՊ-ի կամ քաղաքային իշխանության, կամ համապետական, կամ ժամանակավոր կառավարությանը շատ քիչ ժամանակ է մնացել երկիրը վերջնական անդուդի եզրին հասցնելու համար։ Ամեն տեղ, ամեն բան անվտանգությունից մինչև Երևան քաղաքի կառավարում ձախողել են բոլոր բաները, բոլոր տեղերը։ Այս մարդիկ երկիրը տարել են, հասցրել են անդունդի եզրին։ Ժողովուրդ նստեք ու մի վճարեք մինչև վաղվա ավականու նիստը։ Հենց այդ մեջտեղից հանգիստ նստեք ու երթևեկեք։ Նստեք ու անվճար երթևեկեք։ Կասեք բաց է։ Այնա բաց է։ Մանրէսն խմբակցության ավականները այս պահին տարբեր վարչական շրջաններում շարունակում են իրազեկումը, հետնահանջ չկա, վաղ առավոտյան ժամը 10-ի նիստում ամեն բան պարզ կդառնա, սիրելի երևանցիներ, ուշադրությամբ խորհուրդ կտամ հետևել, տեսնել թե ով է ձեզ դեմ գնում։ Ձեզ դեմ է գնալու ՔՊ խմբակցությունը, Հանրապետություն խմբակցությունը եւ վերջում օգտվելով առիթից դիմեմ մեր հայրենակիցներին, երևանցիներին, մեր ընդհանուր մեր սիրելի հայրենակիցներ, ովքեր Գյումրիում ունեն ծանոթ, բարեկամ, ընկերներ, բոլորին խնդրում եմ, ոչ մի պարագայում Գյումրի քաղաքում, հայրաքաղաքում հիմա ամսի 30-ին մարտին տեղի ունենալու ավականու հերթական նիստ, ավականու արտահերթ ընտրություններ, կխնդրեմ ձեր բարեկամներին, հարազատներին, հորդորեք, դիմեք ոչ մի պարագայում ձայնը չտալ ՔՊ-ին եւ Եվրադաշինքը, այդ, չգիտեմ, արտառոց դաշինքը, կուսակցությունը, ինչ է, նայեք մեզ, նայեք երևանցիներին, Երևանի վիճակը ու խղճացեք։ ՔՊ-ն եւ Եվրադաշինքը դա նույն Երևան քաղաքի ՔՊ-ն ու Հանրապետություն կուսակցություններն են։ Սիրելի գյուղրեցիներ, որպես Երևան քաղաքի ավականու անդամ, ընդդիմադիր Մայր Հայաստան դաշինքի։ Խնդրում եմ ձեզ, Մայր Հայաստան խմբակցության, խնդրում եմ ձեզ, հորդորեք բոլորին, որ
մեր սիրելի գյումրեցիներին խնդրենք, որ ոչ մի պարագայում ձալ չտա ՔՊ-ին եւ Եվրադաշինքին։ Դրանք նույն Երևան քաղաքի ՔՊ եւ Հանրապետություն խմբակցություններն են, որոնք որ բերել են Երևանին թանկացումներ, որոնք որ Երևանի կառավարումը ձախողել են, որոնք որ երևանցիներին դարձրել են տուգանքի եւ տուգանվելու մատերիալ։ Սիրելի գյումրեցիներ, բոլորդ մասնակցեք ընտրություններին։ Այնպես չլինի նույն Երևանի վիճակը չկրկնվի, որ շատ քիչ մարդիկ գնացին ընտրության եւ 9% ձայն հավաքելու պարագայում ՔՊ-ն օգնության հասավ Հանրապետությունը եւ ներքին խանդավանքների արդյունքում 3 ուժ միավորվելով իրար մի կերպ այդ բաղձալի աթոռը Տիգրան Ավինյանը ստանձնեց։ Դա քիչ մասնակցության արդյունքներ ընտրություններում։ Սիրելի գյումրեցիներ, համատարած մասնակցեք ընտրություններին, մերժեք ՔՊ-ին եւ Եվրադաշինքին։ Տեսեք երևանցիներին եւ խղճացեք։ Երևանը այս վիճակով երբևիցե չի եղել։ Իսկ մենք վաղը առավոտյան ժամը 10-ին կլինենք ուղիղ եթերում ավականու հերթական նիստի ժամանակ եւ կտեսնեք թե նորից ով է գնալու ձեր 17000 ստորագրությունների դեմ եւ չի թողնելու որ տրանսպորտը չթանկանա։ Նրանք դեմ են գնալու ձեզ, նրանք կներեք պրինցիպի են ընկել ձեր հետ, ձեզնից մուռ են հանում եւ թանկացնելու են։ Վաղը առավոտյան ժամը 10-ին հետևեք ավականու նիստին։ Շնորհակալություն սիրելի երևանցիներ, սիրելի հայրենակիցներ եւ վերջում գյումրեցիներ ջան, անպայման մասնակցեք ընտրություններին։ Շնորհակալություն։